Ես ինչու պիտի ենթադրություններ անեմ, թե մեկ այլ քաղաքական գործչի ասուլիս ում համար էր, երևի հանրության համար էր։ Ձեզ զանգել է 18 թվականին։ Ես Կոնտրոլի մասին խոսք եղել է։ Ես խնդրում եմ, իրար դուք մի խանգարեք, փառք Աստծո, դատական նիստը վաղ ավարտվեց, եւ ես ձեր տրամադրության տակ եմ, ինչի՞ եք իրարից։ Հրաշալի է, հիմա զանգել է պարոն Իրենք ձեզ խնդրել են մասնակցել 2021-ին եւ զանգահարել է ձեզ արդյոք թե ոչ։ Ես ընդհանրապես հակված չեմ անձնական խոսակցություններ, անձնական զրույցները հրապարակայնացնել։ Զանգ եղել է, բայց դրանից առաջ էլ է զանգ եղել, դրանից առաջ էլ է թեմա եղել։ Ինչքան առաջ, որտեւ ասում է տևական ժամանակ չեք շփվում։ Ինքը նկատի ուներ, կարծում եմ նկատի ուներ այսօրվա պարագան, բայց 18 թվականին այդպես չէր։ Համենայն դեպս այդ մանրամասները ինչ հետաքրքիր է։ Ես մի բան կարող եմ հստակ ասել, որ ցանկացած մանրամասն, ցանկացած ձեզ հետաքրքրող փոքրիկ հարց ես կարող եմ բարձրաձայնել միայն այն ժամանակ, երբ ես նպատակահարմար համարեմ։ Հիմա մի 21 թվականի վերաբերյալ Թողեք մինչև վերջ բան անեմ, այդ ջան, ուր է շտապում։ Իրար հետ ենք շտապում, մրցավազքի մեջ ենք։ Պետք չի։ Իմ լեքսիկոնում։ Ու կարծում եմ երևի մի 10-15 տարի է հետևում եք։ Երբեք լսել եք այդպիսի բառ, կոնտրոլի տակ։ Ես չունեմ այդպիսի բառ։ Այդպիսի բառապաշար։ Լավ, արդեն Պարոն Սահակյան, 21 թվականի դրվագի մասին, պարոն նախագահ։ Ձեր թույլտվությամբ, պարոն նախագահ, առաջին ատյանի դատարանում եւ ձեր դեմ առաջին քրեական գործը հարուցվեց, դուք այդ գործով արդարացվեցիք դատարանում, բայց փաստացի ճակատագրական եղավ ձեր արդարացումը դատավոր Վահե Միսակյանի նկատմամբ։ Այս դատարանից ինչ կանխատեսումներ ունեք, պարոն նախագահ։ Կանխատեսումներ անել էլ իմ գործը չի, բայց ես հույս ունեմ, որ այս դատարանն էլ մանրամասն կքննի եւ կհամոզվի մեղադրանքի աբսուրդային լինելու մեջ։ Պարոն Սարգսյան, որքան էլ դուք փորձեք մանրամասներ չասել, ամեն դեպքում հրապարակում արդեն կա այն մասին, որ 18-ի ապրիլին Ռոբերտ Քոչարյանը ձեզ զանգահարել է եւ դուք վստահեցրել եք նրան, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա դուք վերահսկողություն կասեք, կոնտրոլ կասեք, ամեն դեպքում ասաց, որ հանգիստ վստահեցրել եք, որ ամեն ինչ նորմալ է։ Եւ հարցը այսպես բարձրաձայնել նա, որ արդյոք պետական կառույցները ձեզ չեն ասել, ձեզ չեն զգուշացնել, տվյալներ չեն տվել, որ իսկապես երկրում այլ իրավիճակ է։ Կամ ճիշտ տվյալներ չեն տվել։ Գիտեք, կարող է հրապարակը ձեզ համար Աստվածաշունչ է, ինձ համար Աստվածաշունչ չի։ Հրապարակը գրել է եւ դուք էլ դրան հավատացել եք։ Ես հրապարակի մասին չեմ Ռոբերտ Քոչարյանն է ասել։ Հրապարակ ասեց, ձայնագրությունը կլսեք։ Լավ, լավ, Ռոբերտ լավ, լավ։ Ես ձեզ խնդրում եմ 18 թվականի մասով ինձ հարցեր մի ուղղեք։ Գնացեք, գնացեք եւ դիտեք, եթե չեք դիտել իմ հարցազրույցները 18 թվականի մասին, ժամերով խոսել եմ, դրանից ավել բան ես մի անգամ եմ ասելու, բայց ասելու եմ ուղիղ եթերում, որպեսզի մարդիկ նաև հնարավորություն ունենան հարցեր տալու եւ ուղղորդված, չուղղորդված, երբ որ նպատակահարմար։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհը արդյոք միայն ընտրություններն են, թե այլ ճանապարհներ եւս կան։ Ես կարծում եմ ձեր հարցը հռետորական է, որովհետեւ արդեն բոլորը գիտեք, գոնե դուք գիտեք, որ մենք այդ իմփիչմենտին սատարում ենք, կողմ ենք։ Բայց ձեզ մեղադրում են ձեր եւ ձեր գլխավոր ձեր գլխավորած ուժին մեղադրում են։ Ասում են դուք տապալում եք իմփիչմենտին։ Ներողություն, ներողություն, բայց դուք Սահմանադրության մեջ գրված հոդվածին անլրջությամբ եք վերաբերվում։ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ շատ հստակ գրված է, թե ինչպես կարելի է անվստահություն հայտնել գործող վարչապետին։ Պարոն Սարգսյան, եթե Հայաստան դաշինքի Մենք ինչ իրավունքով ենք էլի դա անլրջացնում։ Այսինքն 21 թվականի ընտրություններին գնալը շատ լուրջ էր, որ հաղթելու ենք, իսկ իմպիչմենտ անելը անլուրջ է։ Ինչու թեկնածու եմ Իրատեսական է, անլուրջ Ուրեմն չէ։ թեկնածու ինչի չեք առաջադրում։ ՔՊԱ-ականների հետ աշխատանք տարվել է։ Ես ձեզ խնդրում եմ, որովհետև դուք ուղղակի պարտավոր եք, էլի, քաղաքական պրոցեսների մասին դետալ առ դետալ իմանալ։ Ես ձեզ խնդրում եմ, հանդիպեք նախաձեռնողների հետ եւ մանրամասն ձեզ կբացատրեն, թե որ փուլում են իրանք հարմար գտնում ՔՊԱ-ականներին հետ, ՔՊԱ-ականների հետ բացատրական աշխատանք վարելուն։ Երբ են իրենք ենթադրում այդ փաստաթուղթը մուտքագրելու ազգային ժողով, որպեսզի ներառվի դա օրակարգի մեջ, եւ ընդհանրապես պրոցեսը ինչպես են իրենք պատկերացնում։ Թեկնածու ինչու չեք առաջադրում, ասում են Հանրապետականը թեկնածու չունի այդքան տարիների կուսակցություն լինելով։ Մարուքյանի թեկնածությունը մերժում եք, ո՞ց եք առաջադրում։ Պատճառը շատ պարզ է։ Պատճառը շատ պարզ է, եւ եթե ձեզ թվում է, որ ես արդեն 7 տարի հայտարարում եմ, որ մենք իշխանություն չենք ուզում, դրանով ինքներս մեզ ավելի օգուտ ենք տալիս, ոչ, վնաս ենք տալիս։ Պարզ է, չէ, որ ցանկացած միջոցառման, ցանկացած ընտրական պրոցեսի մարդկանց մեծ մասը գնում է դեպի այն ուղղությունը, որտեղից կարելի է շահ ունենալ, այսինքն, որտեղ կարելի է ներառվել։ Մի շատ պարզ պատճառով ենք դա ասում, որովհետև մենք, ի տարբերություն շատ շատերի, գիտակցում ենք, որ եթե մենք թեկնածու առաջադրենք, ապա հակադրությունը ոչ միայն ԿՊ-ի կողմից է լինելու, շատ պարզ է, չէ՞, ավելի մեծ հակադրություն է։ Մենք փորձում ենք գնալ ավելի քիչ դիմադրության հանդիպելու ճանապարհով, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք Հայաստանում իշխանափոխություն։ Իսկ Հայաստան դաշինքի առաջադրած թեկնածուի մասով դիմադրություն չի լինի։ Քոչարյանի թիմին։ Ես չգիտեմ, չէ, ես Օրինակ, չգիտեմ։ եթե Քոչարյանին առաջադրեն կամ Քոչարյանի որդուն կամ իրենց մերձավոր շրջապատից որևէ մեկին, Պատիվ ունեմ խմբակցությունը կմիանա եւ նորմալ Ձեր կընդունի այդ կարծիքով այդ թեկնածուն։ հակադրությունը կառաջանա ձեր ասած, թե ոչ։ Լուրերին լավ չես հետևում, որովհետև Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը այդ մասին հայտարարություն արել եւ շատ հստակ Պատրաստ են քննարկել։ Այդ մասով հետևել Ոչ։ եմ։ Հակադրություն կառաջանա, եթե Քոչարյանի թիմակիցները, ձեր ասած Բայց ես այդ հարցին հակադրությունը։ պատասխանեցի։ Ասացիք տարբերություն շատ-շատ է, Հայկ մեր Մամիջանյան օրինակում կանգնած է։ Հայկ Մամիջանյան կանգնած է, խնդրեք, թող ինքը իր Պարոն Սարգսյան, մի հարց։ Ամեն դեպքում 2018 թվական, ինչպես 2018-ին, այնպես էլ այս օրերին տպավորություն է, որ ինչ-ինչ ուժեր, այդ թվում մեր ընդդիմադիր, շահագրգռված են ձեզ, այսպես ասած, թիրախավորելով։ Ինչու, ինչն է իրենց նպատակը այս պահին։ Ռեսուրս եք ներկայացնում, ուժ եք ներկայացնում, թե այլ հանգամանքներ կան։ Ես կարծում եմ դա 18 թվականին, 18 թվականից չի սկսվել այդ պրոցեսը, եւ եթե ուշադրությամբ դիտել եք կամ ընթերցել եք երկրորդ նախագահի հարցազրույցը, ինքը այնտեղ ասում է, որ այդ պրոցեսը գոնե իրենց իր կողմից սկսվել է 2008-ից հետո։ Այնպես որ 18 ինչ կապ ունի։ Ձեզ թիրախավորելու պրոցեսը։ Ի դեպ, նույնը նաև իրենց կողմից են ասում, ներողություն, մի հատ հարց քննարկեն։ Ըստ էության, երկրորդ նախագահի եւ երկրորդ նախագահի թիմակիցները կարծես թե ձեզ են մեղադրում Նիկոլ Փաշինյանի իշխանություն բերելու համար։ Հիմա այս դուք այդ մեղքը, այսպես ասեմ, հա, ընդունում եք թե չէ, կամ այս տարիների հեռվից որ նայում եք, իսկապես դուք կարող էիք այդ ամենի դեմն առնել, չի ստացվել։ Եւ ինչու են, ով է բերել Նիկոլին, ինչու է այդ հարցը հիմա դարձել ակտուալ եւ ինչ կտա դրա պատասխանը։ Իմ գործընկերոջը լրացնեմ, պարոն նախագահ։ Մի լրացրեք, որովհետեւ ես ասեցի, որ 18 թվականի մասին ես հիմա չեմ խոսել, որովհետեւ տևական ժամանակ չեմ Ուղղակի հանրություն ասում է, Նիկոլ Փաշինյանը Միքայել Մինասյանի ձեր փեսայի մարդն էր, եղել է աջակցություն իր կողմից, բայց հետագայում ըստ էության այդ կոնտրոլից դուրս է եկել։ Եղել է աջակցություն թե ոչ, պարոն Ինչքան ուզում եք սադրեք, ես 18 թվականի մասին այլևս չեմ Պարոն խոսում։ Սարգսյան, Ինչ ուզում եք արեք։ 18 Եթե ուզում եք, դուք էլ հիմա բարձրաձայն գոռացեք, որ ես եմ բերել այսօրվանին, խնդրել եմ, որ գա, օգնել եմ, որ գա։ Ուզում եք ասեմ, այդ պարագայում ես մազոխիստ եմ, էլի, իհարկե, ուզել եմ, որ գա։ Բայց պարոն Սարգսյան, ձեզ համար պարզ է, թե ինչու ձեզ մերժեցին, բայց 18 թվին մերժեցին ձեզ, բայց նստեցրին Քոչարյանին։ Այդ հարցը իրենց մոտ առաջանում է, ասում է, հիմա էլ էլի թիրախավորել են իրենց ավելի։ Այսինքն, կարծում եմ դու եւ այդ թիրախավորողները ուրախ կլինեիք, հա, որ ես էլ նստած եմ։ Ես որևէ մեկի բանտարկությամբ ուրախ չեմ, հատկապես եթե չգիտեմ մեղադրանքը։ Բա ինչու ես այդպիսի հարցեր տալիս, Վահե ջան։ Իսկ այսինքն ի՞նչ է, մեծ հերոսություն է մի տարի նստելը։ Բա իմ գործընկերները, որ նստած են, տարիներով նստել են, Արմեն Աշոտյան երևի արդեն 2 տարին անցնում է, այդ որ ես տարիներով դատարանի դռներին քարշ եմ գալիս, այսինքն այդ ինձ ինչ է, իշխանությունները ինձ ռեկլամ են անում։ Ինչու Արմեն Աշոտյանն է նստած, ի վերջո ձեր դեմ են պայքարում այդ մարդիկ, մարդիկ հարցնում են, Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, մեղավոր Արմեն Աշոտյանն է։ Բայց դա ինչու ես ինձ հարցնում, դու հնարավորություն ունես այդ հարցը տալ այն մարդկանց, ովքեր այդ պրոցեսները կառավարում են։ Ձեր թիմակիցները շատ են դժգոհ։ Պարոն նախագահ, քանի որ Հայաստանի իշխանությունները, պարոն նախագահ, չեն արձագանքում Ալիևին, խուսափում են Ալիևին արձագանքելուց, հիմա Ալիևը հերթական պահանջների լեզվով է խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, Արևմտյան Ադրբեջանի բնակիչների վերաբնակեցման մասին, ինչու արձագանքներ չկան Հայաստանի Հանրապետությունից եւ այդ կեղծ թեզերը ինչու չեն կանխվում այսօր։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ենթադրել, թե ինչու Հայաստանի Հանրապետության կառավարիչները չեն արձագանքում։ Մի բան կարող եմ ենթադրել, որ չեն արձագանքում, որպեսզի մեղմեն երևի հարևան երկրի նախագահի զայրույթը կամ դուր գան, որպեսզի նա ինչ որ, ինչ ասեմ, բարի գործեր անի իրենց համար։ Ինչ գործեր։ Դե ինչ գործեր, չգիտեմ։ Երևի իրանք ուզում են ինչ-որ համաձայնագիր ստորագրել, որի մասին հանրությունը տեղյակ չի։ Իմիջիայլոց, երբ խոսում ենք իմպիչմենտի մասին, ձեզ որևէ մեկին չի հետաքրքրում, բա ինչու է մեր դիրքորոշումը այդպիսին։ Ինչու։ Նախ ասեմ հետևյալը, որ 2021 թվականին ես երբեք եւ որևէ տեղ չեմ ասել, որ մենք չենք գնալու ընտրությունների։ Այո, ես դեմ եմ եղել ընտրություններին, բայց ոչ թե դա փաստարկելով որպես ընտրությունները լեգիտիմացնելու քայլ, այլ ես շատ հստակ ասել եմ, որ ես խորապես համոզված եմ եւ իմ այդ համոզմունքը հիմնված է քաղաքական դաշտ եւ ժողովրդի տրամադրությունները ուսումնասիրելու վրա, որ միանշանակ այսօրվա կառավարիչը հաղթելու է այդ ընտրություններում, հաղթելու է եւ դառնալու ենք մենք մասնակիցը կապիտուլյացիայի լեգիտիմացման եւ միջազգային հանրությունը մեզ, հայ ժողովրդին, մեղադրելու է այդ կապիտուլյացիայի համար, ասելու է, որ ժողովուրդը թեև կապիտուլացվել է Հայաստանը, բայց վստահում է այսօրվա կառավարիչին։ Ինչը եւ տեղի ունեցավ։ Մի տարի, տարուկես եւ մեր դաշնակիցները եւ մեր գործընկերները դրա վրա էին հղում կատարում։ Հիմա եթե սխալ եմ ես կանխատեսել, ասեք սխալ եմ կանխատեսել։ Ես խնդրում եմ մի 3 ականջ էլ ինձ տվեք, որպեսզի կարողանամ այդ բաները լսել։ Կասեք կշարունակեք, պարոն նախագահ։ Թույլ տվեք շարունակեմ։ Հիմա մենք ասում ենք, պաշտպանում ենք իմպիչմենտը, ելնելով հետևյալ հանգամանքներից։ Մենք, այսինքն ես նկատի ունեմ հավաքական ընդդիմությունը, առնվազն 5 տարի հայտարարում ենք, որ այսօրվա կառավարիչների մեկ օր ավել մնալը իշխանության վնասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդպես է, թե այդպես չէ, ասել ենք, թե չենք ասել։ Խնդրում եմ, ասեք, եթե չենք ասել, ասեք, չեք ասել, ասել ենք։ Իսկ այդ ինչ պատահեց, որ հիմա էլ ասում են, չէ, մի տարի սպասենք, մինչև ընտրությունները գա։ Լավ, ես ասացի, 21-ի ընտրությունները շատ իրատեսական էին, էս իրատեսական չի, սա մեկ և երկրորդ։ Դուք չէ, բայց իմ տարիքի մարդիկ գիտեն, որ բազմաթիվ են եղել դեպքերը մեր նորագույն պատմության մեջ, որ մենք գնացել ենք իրադարձությունների, որոնք շատ շատերի կարծիքով հավանական չէին, բայց հաջողությամբ է պսակվել։ Բայց խնդիրը դրանում չի։ Ախր թույլ չեք տալիս պատասխանեմ ձեր իսկ հարցին, էլի թույլ տվեք, խնդրում եմ։ Հիմա մենք կոնկրետ ես ինչ եմ կարծում։ Եկեք այս հարցին նաև երկխոսությամբ փորձենք պատասխանել, էլի։ Ինչ եք կարծում, հնարավոր է այս մի տարվա ընթացքում այսօրվա Հայաստանի կառավարիչները կատարեն մի քայլ, որը շատերի համոզմամբ, չեմ ասում բոլորի, վնասակար կլինի Հայաստանի համար։ Օրինակ, կարող է մի քանի ամիս հետո այս կառավարիչները մի թուղթ ստորագրեն եւ ասեն Հայաստանից հանում ենք ռուսական սահմանապահներին, Հայաստանից հանում ենք ռուսական բազան, մեր անվտանգությունը արդյոք դրանով կամրապնդվի։ Սա մի հանգամանք, դուք, հատկապես դուք կարող եք դա քիչ հավանական համարել, չէ՞։ Բայց ավելի լավ, ուրեմն ես ճիշտ ճշմարտություն եմ ուրեմն ես ասում։ Իրենք Արցախն են հանձնել, այդ մեկ, այդ մեկ, այդ մեկ։ Բա հենց այդ եմ ասում, որ տեղի չի ունենալու։ Վայ, ուշադիր հետևի, խնդրում եմ ասածիս։ Երկրորդ, լավ, դա ուրիշները, ոչ այստեղ հավաքված լրագրողները կարող են համարել քիչ հավանական։ Իսկ ինչ եք կարծում, ավելի շատ հավանական է, թե հավանական չի, որ տեսանելի ապագայում, այսինքն ամիսների ընթացքում այս կառավարիչները այդ կստորագրեն իրենց ասած խաղաղության համաձայնագիրը։ Կարծում եմ, ավելի հավանական է, չէ՞, որ դա կանեն։ Իսկ մենք գիտենք ինչ է այդ համաձայնագրում գրած։ Չգիտենք որևէ մեկս, ճիշտ է։ Իսկ հավանականությունը շատ է, թե քիչ, որ այդ համաձայնագրում Հայաստանի համար բացասական ավելի շատ կլինի, քան դրականը։ Հավանական է, չէ՞։ Իսկ լավ, եթե այդպես է, դե ստորագրելուց հետո նույնիսկ եղան ընտրություններ եւ ընդդիմությունը հաղթեց։ Ընդդիմությունը կարողանալու է շատ հեշտ ճանապարհով այդ համաձայնագիրը իչիկ դարձնել։ Բա հետո դրանից հետո ինքներս մեզ չենք մեղադրելու, այս մի տարի անգործության մատնվեցինք, մենակ սկսեցինք հա քննադատել սրանց։ 7 տարի էր մեղադրում, պարոն Սարգսյան։ 7 տարի, հա, տեսնում ես։ Բա տեսնում եք, շնորհակալ եմ համաձայն լինելու եւ ներողություն, ներողություն, ներողություն։ Միգուցե այս կետն էլ դուք քիչ հավանական համարեք, բայց կարծում եմ, որ հավանական է, չէ, որ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս հետո Հայաստանի հատվածից էլ ինչ որ մի հատված փոխանցվի Ադրբեջանին, ինչպես դա տեղի ունեցավ Տավուշում։ Եվ եթե փոխանցվի Ադրբեջանին, ապա լավ, էլի հաղթեցինք, ընդդիմությունը հաղթեց կամ մենք կարողանալու ենք դա ետ վերադարձնել։ Այսինքն դա լինելու է, չէ՞։ Ոնց են ասում, Էդոն Շարմազանով շատ ավելի լավ գիտի։ Կազուս բելի են ոնց որ թե դրան ասում։ Դա հիմնավոր պատճառ կլինի, չէ՞, եթե մենք փորձենք դա ետ վերադարձնել ու Ադրբեջանը մեզ հետ։ Բա ինչ ենք անելու էլի։ Ասելու ենք դե ոչինչ, ջեհանդամը Ղարաբաղը հանձնեցինք, Արցախը տվեցինք, Հայաստանից տարածքներ տվեցինք, դե դրանց համեմատ ինչ է մի հատ անք լավ, էդ էլ տանք պրծնենք, էլի մենակ իշխանափոխություն լինի։ Ես համաձայն չեմ այդ տեսակետին։ Այ մեր հիմնավորումները դա է, որ մենք ասում ենք փորձենք։ Իսկ եթե չստացվի, եթե չստացվի, պարոն Սարգսյան, փորձը թող չստացվի, թող չստացվի, բայց դա ինչ է։ Հաջորդը։ Եթե այս փամփուշտն էլ չաշխատի։ Ես ասեմ հետևյալը։ Կարծում եմ, գոնե այս վերջին ամսվա ընթացքում շատ ուշադիր եք եղել բոլոր հայտարարություններին, եւ հայտարարություններից մեկը վերաբերում էր նրան, որ նախորդ բոլոր շարժումները իրենք են համակարգել։ Այսինքն մենք էլ տենց կողքից բան ենք եղել, էլի, հարսանքավոր ենք եղել, իրանք քավորն են եղել, մենք էլ հարսանքավոր ենք եղել։ Դե եթե իրանք, իրանց կուզենան քավորությունը շարունակել, կառաջարկեն փողոցային պայքար, մենք պատրաստ ենք։ Պարոն նախագահ, հիմա ձեր եւ Ռոբերտ Քոչարյանի միջև հակասությունն է ավելի շատ մեծ, թե ցանկությունը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու։ Ինչու ի վերջո այդ հարցի շուրջ ընդհանուր համաձայնություն ձեռք չի բերվում։ Ես կարծում եմ, ձեր հարցի հասցեատերը ուրիշ է։ Դուք արդեն կկասկածում եք, որ ես քանի անգամ եմ հայտարարել, որ ես նպատակ չունեմ եւ իմ թիմակիցները նպատակ չունեն իշխանության գալու։ Մեր նպատակը իշխանափոխությունն է։ Իսկ եթե անձնապես ես երկու կարևոր նպատակ եմ տեսնում ինձ համար։ Առաջին նպատակը իշխանափոխություն, երկրորդ նպատակը իմ ընկերների վերադարձը Բաքվի բանտերից։ Ես ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ով ինչ ուզում է, թող ամբողջովին վերցնի։ Քոչարյանը դեմ չէ ստանձնել։ Նշեցիք, թե ինչ է հավանական այս ամբողջ ընթացքում, այդպես ասեցիք։ Հիմա խորհրդարանում մեծությամբ երկրորդ ընդդիմությունը ասում է իր այդ փաստարկների մեջ նշել էր նաև այն, որ իսկ կարող են ապահովել իշխող քաղաքացիական պայմանագրից այն անհրաժեշտ քանակը, որը պետք է միանա այդ նախագծին եւ կարողանան Այսինքն հիմա այսինքն դուք հավանական եք համարում, որ ՔՊԻ-ից կմիանան այդ 18 պատգամավորը եւ կընդունվի այդ նախագիծը։ Եթե ես սատարում եմ, եթե մենք իմ ընկերներով, իմ համախոհներով սատարում ենք այդ շարժմանը, ապա այդ տարբերակը մենք չենք բացառում։ Իսկ այդ ո՞վ է երաշխավորել, որ չի լինելու դա։ Դա ընդամենը ենթադրությունն է, չէ՞, ասում են գնացեք ՔՊԻ-ին համոզեք, հետո մենք էլ կգանք։ Դե բա եթե մենք ՔՊԻ-ին ամբողջովին համոզենք, էլ ուրիշները ինչի են պետք, էլի չեմ հասկանում։ Անհասկանալի է։ Բացի դրանից, ես խնդրում եմ մեր, այսպես ասեմ, տարակարծությունները չսրել։ Մարդիկ ասել են, գնացեք 8 ստորագրություն բերեք, մենք մեր 28-ը տալու ենք։ Ես չեմ կարծում, որ իրենք իրենց խոսքից հրաժարվելու են։ Ընթացքին հետևեք, ուշադիր հետևեք, ինչպես իմ ընկերներից մեկն է ասում, ուշադիր, շատ ուշադիր, ու հետո կտեսնեք դեպքերի ընթացքը։ Հիմա թեկնածու կար, բայց այդ 8 ստորագրությունը Էդմոն Մարուքյանը մեռավ ամեն օր ասելով, որ եկեք միացեք։ Հենա, զանգում է պարոն Մամիջանյանին։ Հարցնեմ, երբ է ուղարկավորությունը։ Ինչ է նշանակում մեռավ։ Նկատի ունեմ ջանք էր գործադրում շատ։ Ինչքան ուզում է թող գործադրի։ Ինչքան ուզում է թող գործադրի։ Ես ներողություն, իրար դուք մի խանգարեք։ Ես ասեցի, որ մեր խմբակցությունը հայտարարություն արել։ Խնդրում եմ այդ հայտարարությունը նայեք, տեսեք, արդյոք այդ հայտարարությունը խոստանում էր կամ կանխատեսում էր, կամ ինչ որ մեկին հնարավորություն էր տալիս մտածելու, որ եթե ինչ որ մեկին առաջադրեն, այդ խմբակցությունը սատարելու է։ Տենց բան չի եղել, չէ՞։ Խմբակցությունը ասել է քննարկելու են, քննարկել է եւ իր կարծիքը թեկնածուի մասին հայտնել է։ Ախր շատ պարզ պրոցես է։ Ասում են, եթե ուզում եք Նիկոլին հեռացնեք, հենա թեկնածու կա, հազիվ շանս է առաջացել։ Հեռացեք։ Մարուքյանին համարում Մեկը ժամանակավոր է լինելու։ Հիմա այդ կլասիկին դեմ եք, ինչ չափանիշներ պիտի ունենա։ Մոդեռն թեկնածու եկող։ Ախր չափանիշը պետք է լինի նվազագույն բաներ։ Ես չեմ ասում հիմա իմ մոտ գրած է թե ինչ չափանիշների, բայց մենք չենք կարող քվեարկել մի մարդու օգտին կամ սատարել նույնիսկ փողոցով, ով այսօրվա Հայաստանի կառավարիչներից մեկն ա եղել, նրանց հետ ա աշխատել, այս ամբողջ ողբերգությունների մասնակից ա եղել։ Հասկացել է, որ սխալ է եղել։ Դու թող հանգիստ նստի էլի։ Հո մենք իրան չենք տանում դատում։ Մենք ասում ենք, որ դու չես կարող, որովհետեւ մենք տեսել ենք քո գործելաոճը։ Ուրիշ ինչ են ասել այս մարդիկ։ Իսկ եթե Քոչարյանի թիմից լինի, պարոն Սարգսյան, կամ հենց Քոչարյանը, բա մենք դուք պատրաստ եք այո, ընդունել իրենց, այո, իրենց իշխանությունը, իրենց միայն թե Նիկոլը այո, այո, բայց հենց Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության։ Ով ուզում է գա, ով ուզում է գա։ Այսինքն նույն դուք կասկածում եք, որ Ռոբերտ Քոչարյանը կարող ավելի վատը լինել որպես կառավարիչ, քան այսօրվա կառավարիչը։ Ես այդպիսի կարծիք չունեմ։ Պարոն նախագահ, այս պրոցեսներին պետք է ակնկալել դրսի ուժերի աջակցություն, կոնսենսուս եւ այլն, թե չպետք է սպասել։ Գիտեք, որևէ դրսի ուժ առանց ներսի որևէ բան անել չի կարող։ Այո, դրսի ուժերի օժանդակությունը շատ կարևոր է, բայց ես չեմ տեսնում այսօրվա այս օժանդակությունը, այդ օժանդակությունը այդ չափով, որ բավարար լինի, բայց վստահ եմ, եթե մենք մեր ուժերի ամբողջ լարվածությամբ մտնենք պայքարի մեջ, միանշանակ կգտնվեն նաև տարբեր աշխարհամասերում, տարբեր տեղերում ուժեր, մարդիկ, ովքեր կսատարեն այդ շարժումը։ Ես դրանում չեմ կասկածում։ Այս համատեքստում Լավրովի այսօրվա հայտարարությունը, որ ազնիվ չէ իրենց մեղադրել Արցախը հանձնելու մեջ, իրենք այդ մասին լրատվամիջոցներից են տեղեկացել, արդյոք պետք է համարել պրոլոգ, որ ամեն դեպքում վստահություն չկա նաև այդ խոսույթը ձևավորող իշխանությունների հանդեպ։ Ես չեմ կարծում, որ դա Լավրովի այդ ասածը կամ ռուսական զենքերի մասին հայտարարությունը։ Ոնց որ ասում են, դրոշով թափահարումը, որ ստարտը տված է, վազեք գնացեք։ Ոչ, ես դա չեմ համարում։ Ես համարում եմ այդ հայտարարությունը արդարացի։ Բա եթե դաշնակիցներ մեր, բա եթե բանակցում էին եռակողմ, իսկ մենք շատ ենք, չէ, տարիներով ականատես ենք եղել այդ եռակողմ բանակցություններին, ու հետո գնում են մեկ այլ տեղ, մեկ այլ հայտարարություն են անում։ Արդյոք այդ բանակցության կողմերից մեկը չպետք է ասի, եթե մեզ մարդատեղ չեք դնում, մեզնից ինչ եք ուզում։ Բայց իրանք ասում էին, он не предатель։ Ասում էին։ Ասում էին։ Արդյոք ես դա արդարացնում եմ։ Չեմ արդարացնում։ Եվ մի հարց էլ, օրինակ, Արցախի հետ կապված։ Հիմա եթե դուք կամ պարոն Քոչարյանը կամ համատեղ ձեզանից որևէ թիմի հաջողվի իշխանության գալ, օրինակ, դուք կարող եք էական հարցեր փոխել, արցախցիների վերադարձի հավաքական իրավունքի հարցը առաջ մղել, հաջողության հասնել, այսինքն այդ կարևոր արտաքին հարցերի հետ կապված, Հայաստանի անվտանգության հետ կապված դուք կարող եք շրջադարձային փոփոխություններ անել։ Եվ ինչպես եք Ես քիչ առաջ ասեցի, որ ես հավակնություն չունեմ եւ ոչ էլ ցանկություն, որովհետեւ գիտեք, այդ բառերը հայերենում տարբեր նշանակություններ ունեն, եւ 18-ին նաեւ դրանում էին փորձում ինձ մեղադրել հայերենին վատ տիրապետելով։ Ես ասում եմ, ես չեմ լինելու, չեմ լինելու, եթե որևէ մեկը գայ իշխանության, որևէ քաղաքական ուժ, եւ տեսնեմ, որ այդ քաղաքական ուժը աշխատում է ի օգուտ, ի նպաստ Հայաստանի, եւ եթե իրենք կարիք ունենան իմ խորհուրդների, այսպես խորհուրդներ ստանալ ինձնից, իմ խորհուրդների կարիք ունենան, ես ընդամենը խորհրդատուի դերով կարող եմ հանդես գալ, հաշվի առնելով իմ անցած ճանապարհը։ Եթե ոչ, ապա ես կարծում եմ, որ արդեն իմ ժամանակն է, էլի մի քիչ էլ ինձնով զբաղվելու, հանգստով եւ այլ պայմաններով։ Շանս կա, դա նկատի ունեի, շրջադարձային փոփոխություններ անելու, եթե չի հնարավորություն կա, հիմա Հայաստան ունի այդ հնարավորությունը։ Ոչինչ երբեք հնարավոր չի բացառել, եւ ես չեմ կարծում, որ նույնիսկ երեսնականներին, անցյալ դարի 40-ականներին, ես չեմ ասում անհատներին, որովհետեւ ես տեղյակ եմ, որովհետեւ այդ ժամանակահատվածներում էլ Հայաստանի մի շարք ղեկավարներ գրավոր դիմել են Մոսկվա, Ղարաբաղը Հայաստանի միացնելու հարցով, բայց լայն հասարակությունը երբեք դրանով հենց առանձնապես չի զբաղվել, որովհետև շատ շատերը համարել են, որ դա վերջնական է եւ վերջ։ Եթե լինեն անհատներ, լինեն քաղաքական ուժեր, ովքեր այդ գաղափարը վառ կպահեն, ես վստահ եմ, որ մի օր այդ գաղափարով հետաքրքրվելու են ուժեր, նաև Հայաստանից դուրս, եւ հնարավոր է լինելու այդ գաղափարը իրականություն դարձնել։ Այսօր, եթե նույնիսկ Ադրբեջանի ղեկավարությունն ասի, դե ես բոլոր արցախցիներին, բոլոր ղարաբաղցիներին, ովքեր գան, աղոհացով են դիմավորելու։ Ես չեմ կարծում, որ մի քանի հարյուր մարդուց ավելի կհամաձայնվեն գնալ այնտեղ, որովհետև երեխայի հարց կա, ընտանիքի հարց կա, վերաբերմունքի հարց կա եւ այլն։ Այդ վերադարձը անպայման պետք է ամրապնդված լինի միջազգային դերակատարներով։ Ուրիշ կերպ հնարավոր չի։ Դուք հիմա էլ եք պնդում, որ Արցախի էջը փակված չէ, եւ Բա ինչ եմ անում։ Բա 10 րոպե այդ մասին խոսեցի։ Փակված չէ, ապա ինչպես պիտի վերադարձվի։ Բա ասեցի։ Դուք ասում եք միջազգային դերակատարների իշխանությունները խոսում են Մինսկի խումբը լուծարելու մասին։ Էլ ինչ ճանապարհ կա, եթե Ախր գիտե, ախր դուք չեք հոգնել, ես կարծում եմ բոլոր արդեն հոգնել են այս կառավարիչները, դուք իշխանությունները եք ասում, ես կառավարիչներ եմ ասում, սրանց թերությունները արձանագրելով։ Բայց ինչի եք համեմատում հետո եկող կառավարությունը, հետո եկող վարչապետը նույն կերպ է մտածելու։ Ամեն ինչ կարող է, դրա համար էլ ասում եմ, բոլորդ միավորվեք, գնանք փորձենք իմպիչմենտ անենք, որ այդ անդառնալի փոփոխությունները չլինի։ Բայց իմ ասածս էդ է։ Պարոն Սարգսյան, այս կառավարիչների դեպքում միայն թերությունը, թե նաև դավաճանություն։ Այս ամեն ինչ տեղի ունեցավ նաև դավաճանության հետևանք, թե միայն թերությունների։ Ես հակված չեմ։ Իհարկե մեկ-մեկ ես էլ եմ այդ բառը օգտագործում սրանց հասցեին բան, բայց ես շատ հակված չեմ առանց թղթային, փաստաթղթային ապացույցի ասել, որ սա 100%-ով էսպիսին է։ Խոսքը գաղափարական դավաճանության բայց ուրանալու, որոշակի արժեքներ, հայրենի։ Այսինքն դու մի րոպե կասկածում եք, որ սրանք ուրանում են ամեն ինչը։ Եթե սրանք ուրանում են Հայաստանի անկախության հռչակագիրը, եթե սրանք ուրանում են հարյուրավոր մեզ համար, մեր ժողովրդի համար կենսական անհրաժեշտության հարցեր, երբ որ կասկածի տակ են դնում ցեղասպանության փաստը, այսինքն ստեղ ինչ խնդիր կա, էլի, այսինքն մտածելու շատ երկար մտածելու բան կա, հանգամանք կա։ Բա ի՞նչ է։ Արցախը ամեն ինչ է Ադրբեջանի մաս։ Բայց դավաճանությունը նորից եմ ասում, ինչպես տեսա, դու բան արեցիր, չէ, ուղղեցիր, հա? Քաղաքական թե ինչ դավաճանություն, տենց բաներ ասեցիր, դե հիմա իրանք իրանց ասածներն են, իրանք իրանց ասածներն են միշտ փորձում հաջորդ ստով հերքել, հետո այդ երկրորդը հաջորդ ստով առաջի երկուսը հերքել, բայց այդ ի՞նչ է։ Պարոն նախագահ, ձեր թույլտվությամբ թերևս վերջին հարց է, 2020 թվականի։ Դուք այստեղ շեֆ եք։ Չէ, ինչի համար եմ ասում, որովհետև առաջին անգամ ինձ շեֆ անվանեցին, դրա համար եմ ասում, էլի։ Ուզում եմ ասել, որ ես մեր կուսակցության շեֆը չեմ։ Ես ՀՀԿ-ի նախագահն եմ եւ պաշտոնաթող Հանրապետության երրորդ նախագահ։ Ես էլ ձեր թույլտվությամբ իրենց շեֆը չեմ։ Հա, խնդրեմ, խնդրեմ։ Ձեր թույլտվությամբ, պարոն նախագահ, 2020 թվականին դուք բավականին աղմկարույց հայտարարություն արեցիք կապված, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պատերազմի օրերին մեկ զրահաբաճկոնը 600 դոլարով էր գնել։ Այդ հայտարարությունից անմիջապես հետո, որոշ ժամանակ հետո Նայիրի Սարգսյանը ընդամենը ազատվեց պաշտոնից։ Բայց մեզ այդպես էլ անհայտ մնաց։ Օգնեք, պարոն նախագահ, մեզ տեսնենք այդ զրահաբաճկոնների պատմությունը, այդ ինչ պատմություն է։ Պարզ պատմություն է, եթե չեմ սխալվում, փաստաթուղթ էլ ենք մենք հրապարակել, այսինքն կառավարությունը ուղիղ, ոնց ասեմ, հա, ուղիղ ճանապարհով, այսինքն ամբողջ կառավարությունը, եթե չեմ սխալվում, կառավարիչի օգնականը մեկ անձից գնում է։ Մեկ անձից գնում է կատարել եւ իմ պատկերացումներով այդ զրահաբաճկոնները այդքան չարժեին, բայց ամենակարևորը արժեին չարժեին։ Ինչու է կառավարությունը այդ գնումը կատարում։ Դրա համար պաշտպանության նախարարություն կա եւ այլն եւ այլն։ Դրանից պարզ, էլ ինչ կարա լինի, էլի։ Փաստաթուղթը որ խնդրեմ կտաք։ Օ, ես չգիտեմ, մնացել ա թե չէ, բայց վստահ եմ, այստեղ առնվազն 5-6 լրագրող կա, որ իրենց խմբագրությունում այդ փաստաթուղթը կա։ Եթե էլեկտրոնայինը 100%-ով ունեն։ Բայց ես Խոստանում եմ ձեզ, նայեմ։ Ժողովուրդ օրաթերթից է։ Հա։ Ես խոստանում եմ գտնել եւ ձեզ ուղարկել։ Պարոն նախագահ, Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Նիկոլ Փաշինյանի մոտեցումների տարբերության հետ կապված հայտարարություն էիք արել, բավականին քննադատվեց այդ առումով, ինչ կարող եք ասել։ Ասում են փորձել է Լևոն Տեր-Պետրոսյանին մաքրելու եւ հնարավոր կոալիցիա են տեսնում ընդդեմ Քոչարյանի։ Ես ասում եմ այն ինչ կա քննարկումների Դե դա զավեշտական է, դա ծիծաղելի է, որտեվ նախ Լևոն Տեր-Պետրոսյանը որևէ մեկի կարիքը չունի, եթե անհրաժեշտություն կա մաքրվելու։ Ինչ եք ուզում Լևոն Տեր-Պետրոսյանից, արդեն տևական ժամանակ է չկա քաղաքականության մեջ։ 80 տարեկան, Աստված ևս մի 10-20 տարի կյանք տա։ Այսինքն, եթե ես նպատակ ունենայի, ցանկություն ունենայի միավորվելու, եթե հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյանը բազմաթիվ նախաձեռնություններ ա ունեցել, եւ մինչեւ ընտրություններ, եւ ընտրություններից հետո ես կմիանայի։ Այսինքն ես ինչ որ մեկից վախեցել եմ, չեմ միավորվել։ Ինչի մասին է խոսքը։ Միշտ պետք է լավին լավ ասել, վատին էլ վատ։ Այլ ոչ թե եթե մեկը քեզ մի ժամանակ ինչ որ մի վատ բան ա ասել, ամբողջ կյանքում նրան վատ ասես։ Ես չունեմ այդ բնավորությունը։ Չունեմ այդ բնավորությունը։ Ի դեպ, այս թեմայով, պարոն Սարգսյան, շատ են խոսում, որ դուք Տեր-Պետրոսյանի հետ ավելի լավ հարաբերություններ ունեք, չնայած որ 2008-ին Տեր-Պետրոսյանը ձեր դեմ էր պայքարում, ինչ ասես ասում էր, քան երկրորդ նախագահի հետ։ Այս ինչով է պայմանավորված։ Այս պահին։ Առհասարակ վերջին շրջանում, վերջին տարիներին։ Վերջին շրջաններից չգիտեմ երբ, ես արդեն քանի տարի ես Լևոն Տեր-Պետրոսյանի հետ նույնիսկ հեռախոսով չեմ խոսել։ Այդ ո՞վ է հնարել։ Եվ հետո ինչու պիտի հակադրել իմ հարաբերությունները Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, իմ հարաբերություններին Ռոբերտ Քոչարյանի հետ կամ մեկ ուրիշի հետ։ Ասում են, նույնիսկ աջակցում եք կամ ֆինանսավորում եք իրենց ընտրությունների ընթացքում լավ հարաբերություն, այսպես մամուլում հրապարակումներ են նշում։ Դե գիտեք, ես չգիտեմ դա ով է ասում, ով որ ասում է, երևի ինքը շատ ֆինանսներ ունի եւ կարող է էլի սենց աջ ձախ այդ ֆինանսները բան անել։ Բայց հնարավորությունները չունեմ։ Բայց ասում են մեծ թիմ եք տանում։ Դե ասում են, ասում են։ Պարոն նախագահ։ Ասենք ձեզ էլ են ֆինանսավորում, դու էլ ես ինչ որ թիմում աշխատում։ Պարոն նախագահ, թեև նշում եք, որ հավակնություն չունեք, թեև նշում եք, որ հավակնություն չունեք իշխանության, ամեն դեպքում կոնկրետ շրջանակներ հանրային ակնկալիքներ ունեն ձեզնից, ինչքան էլ կողքից հայտարարեն, թե հարց լուծողներ կան եւ այլն, հենց ուղիղ դեմքերով, այդ մարդկանց ակնկալիքները ինչպես պիտի արդարանան։ Այսինքն, հենց ձեզնից են սպասում կոնկրետ լուծումներ։ Այդ մարդիկ ինձ համակրում են, որպեսզի ինչ անենք, որպեսզի մենք իշխանություն ունենք, իրենք էլ այդ իշխանությունից օգտվեն։ Չէ, մեզ այդպիսի մարդիկ պետք չեն։ Դրա համար մենք շատ հստակ հայտարարել ենք, որ իշխանություն չենք ուզում։ Պարզ քաղաքացիներ էլ կան, պարոն նախագահ, որոնք ակնկալում են, որ ձեր առաջնորդությամբ ինչ-որ լուծումներ կլինեն։ Եթե համակրում են, մենք պատրաստ ենք միշտ հանդիպել այդ համակրողների հետ։ Մենք պատրաստ ենք իրենց հետ խոսել, խորհրդակցել, մեր կարծիքն ասել։ Բայց երբ որ այդ համակիրների բանակը շատ մեծ կլինի, այն ժամանակ մենք կառաջարկենք մեր գաղափարակիցներից մեկին, կասենք, որ սիրելի ժողովուրդ, այս մեր գաղափարակիցը կարող է կառավարել այս հանրապետությունը, մենք էլ իրեն ծառա։ Ոչ թե ինչպես այդ ուժեղ խմբակցության պատգամավորներից մեկը ասեց, որ իբր ես ձգտում եմ լինել Հայաստանում Իվանիշվիլի, ինչպես Վրաստանում Բիձինա Իվանիշվիլին է։ Ու ինչ ուղղակի, ինչ ասեմ, աբսուրդ է, էլի, աբսուրդ։ Այդ նման մարդիկ միշտ արտահայտում են, փորձում են ուրիշին վերագրել այն ինչ որ իրանց հոգու խորքում է։ Դա ծիծաղելի է դա։ Երբ խոսեց համակիրներից, ուզում եմ նաև այն մյուս խմբի մարդկանց կամ քաղաքական գործիչների ասածները ուղղակի հարցնել դրա մասին։ Տեսեք, նաև այսպես են ասում, որ նախկինները, այսինքն Հայաստանի երկրորդ պաշտոնաթող նախագահներն ու գործող իշխանությունը իրար օդու ջրի պես պետք են, որովհետև այդ փոխադարձ վեճի մեջ ամրանում է Նիկոլ Փաշինյանը։ Նաև ասում են, ինչու չեն հեռանում դաշտից թե գործողը, թե նախկինները, որ նոր ուժեր գան և մարդիկ այլընտրանք ունենան։ Հեռանալու ընդհանրապես, որ հանրապետականը ոչ մի պրոցեսի չմասնակցի։ Դրա մասին մտածել եք, պարոն Սարգսյան, օրինակ։ Դրա մասին, որ այդ ասածների մասին, թե հեռանալու մասին։ Կարծիքները, այո։ Երբ որ ես զգամ, որ ես Հայաստանի Հանրապետական կուսակցությանը բեռ եմ, ես վայրկյան անգամ չեմ հապաղի։ Երբ որ ես տեսնեմ, բայց երբ որ ես ինքս տեսնում եմ, իմ ընկերների վերաբերմունքն եմ տեսնում, ես դա ուղղակի տմարդի արարք կհամարեի, եթե հիմա գնայի մեր տանը նստեի։ Գիտեք, ես չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր համարում են, թե Հայաստանի քաղաքական դաշտը մի մարդատար մեքենա է, էլի, ասինքն մենք նստել ենք այդ մեքենան, այլևս իրանց համար տեղ չկա, ասում են իջեք մենք կանք նստենք։ Բայց այս դաշտը ազատ է, թող դրսևորվեն, թող համախոհներ ձեռք բերեն, թող համակիրներ ձեռք բերեն, թող իրանց խելացի խոսքերով մարդկանց գրավեն դեպի իրենց, իրենց ով է խանգարում։ Եվ այդ ասողներն ովքեր են, ես մի անգամ դրանք անդրադառնամ, էլի ոտի վրա չանդրադառնամ։ Իրանց գնահատականները կտամ։ Ես եմ ձեզ շնորհակալ, բայց ես կարծում եմ դուք պրոստը ձեր հարցերը ուղղակի, ձեր հարցերը սպառում եք, որտեղ ինչպես տեսաք, դեռևս հա դատեր են ունենալու, էլի կարծում։ Եթե նեղություն չլինի, գալու եք եւ տեսնեք։ Ասելիս չեք նախատեսում առաջիկայում։ Ոչ, ոչ, ես մի ուրիշ ձև կընտրեմ։ Մի ուրիշ ձև կընտրեմ, բոլորդ, ոչ միայն դուք, այլ նաև ձեր ամբողջ շրջապատը հնարավորություն կունենա ինձ հարցեր տալու։ Ես կարծում եմ դա ավելի ճիշտ մոտեցում է, քան այլ ձևաչափեր։ Այդ շատ երկար ու ծավալուն։ Շատ երկար չի լինի ու ծավալուն, պարոն Սարգսյան։ Դե ես տենց չեմ կարծում, նոր դատավորը հարցրեց իմ առողջության մասին, ասի ամեն ինչ ոնց որ տեղն է, էլի։ Հետո 3-4 ժամ էլ ինչ ա եղել։ Իդեպ թույլ չեն տալիս, որ մեկնեք երկրից, նաև Թույլ չեն տալիս, վաղուց թույլ չեն տալիս, ցավոք սրտի։ Ձեր տեղը զգացվում է Նախագահ, ես Մանվել Գրիգորյանի մասին եմ ուզում հարցնել։ Մանվել Գրիգորյանի մասին եմ ուզում հարցնել, քանի որ Բայց ես իմ կարծիքս ասեցի։ Դուք վերջերս անդրադարձել եք, բայց այնտեղ էլի վիճահարույց բաներ կա, ասում եք Մանվել Գրիգորյանը ինքն է խնդրել, որ կողմ քվեարկի։ Դրանում ինչպես համոզվենք, որովհետև Դրանում ինչպես համոզվեք։ Որովհետև գեներալը ցավոք սրտի չկա եւ տեսանք, որ հանրապետականի կողմից աջակցություն մեծամասամբ չեղավ։ Ես հայտարարություն նկատի չունեմ, որովհետև հայտարարություն եղել է, բայց օրինակ դատարանում մենք չենք տեսել շատ հանրապետականների, ովքեր կասեին, որ գեներալին անիրավի դատում են։ Դավիթ Հանրապետականների Դավիթ Մկրտչյանը այստեղ է, եթե գնացել է, գնացել է, եթե չի գնացել, որ գրեթե ամենօրյա ռեժիմով Դավիթ Մկրտչյանը Մանվել Գրիգորյանի հետ էր եւ գիտեր նրա բոլոր։ Դավիթ ջան, խնդրում եմ էլի, այս ժողովրդի հարցին պատասխանեք էլի, կապված Մանվելի հետ, ասում եմ, ինչով կարող եք համոզել, որ դուք կողմ չեք եղել, որ Մանվել Գրիգորյանին նստացնեն։ Ասում են չեք ներել, որ ասել է հանրապետական կուսակցության հետ։ Ուրեմն լսեք ասեմ, ուրեմն լսեք ասեմ։ Մանվել Գրիգորյանի համար երկու մարդ։